Ողջույն բոլորին։ Ինչպես տեսնում եք, ես այժմ գտնվում եմ Դիլիջան քաղաքում, եւ այսօր այստեղ է նաեւ Եվրոպական միության պատվիրակության դեսպան Անդրեա Վիկտորինը, ով այստեղ է եկել ծանոթանալու Եվրոպական միության աջակցությամբ Դիլիջանում եւ հարակից համայնքներում իրականացված ծրագրերին։ Շարունակեք հետևել իմ վիդեոբլոգին, քանի որ շատ հետաքրքիր ու բովանդակալից օր է սպասում։ Այսօրվա մեր առաջին կանգառը շատերիդ հայտնի Դիլիջանի UWC այս քոլեջն է, որտեղ սովորում են ավելի քան 200 ուսանողներ աշխարհի տարբեր ծայրերից, եւ նրանք այսօր հյուրընկալելու են ԵՄ-ի դեսպան Անդրեա Վիկտորինին։ Քոլեջում դեսպանը շրջայց է ունենում զրուցում քոլեջի ուսանողների հետ Հայաստան ԵՄ-ի հարաբերությունների մասին։ Քննարկում են այն բոլոր ծրագրերը, որոնք Եվրոպական միությունն իրականացնում է Հայաստանում իշխա հայաստանցիների, ինչպես նաև պատասխանում ուսանողներին հետաքրքրող բոլոր հարցերին։ Ուրեմն հիմա ես կփորձեմ մի քանի հարց տալ քոլեջի ուսանողներին։ So guys, it was your first time that you guide an ambassador at your college? Yeah. And what about the impressions of the meeting with EU ambassador? She's a very, I think, easy to talk to person. She's a very strong woman, I think. Yes, her personality. Yeah. Confident. Very confident. Very good mix. It gives us a glimpse into like what diplomatic life was. That was really interesting. Yeah, it was actually like exchange of information. Yeah. It was not only us introducing to college and talking about introducing, us. Introducing, yeah. She was also introducing that, yeah. Really cool. And where are you from? I am from Portugal. I'm from Italy. I'm from Armenia. Thank you. Yeah. Bye. Bye. Մեր այս Դիլիջանի քոլեջը ավարտված է, հիմա շարժվում ենք դեպի հաջորդ նպատակակետ։ Վերջապես մենք հասանք այնտեղ, որտեղ տարվա ընթացքում շատ զբոսաշրջիկներ են այցելում։ Այս յուրօրինակ շենքը, որը տեսնում եք իմ հետևում, տարածաշրջանում միակը համարվող Դիլիջանի զբոսաշրջային տեղեկատվական կենտրոնն է, որը վերջերս է կառուցվել Եվրոպական միության համաֆինանսավորած Դիլիջանի եւ հարակից համայնքների զարգացման ծրագրի շրջանակներում։ Մինչ ԵՄ-ի դեսպանը ծանոթանում է տեղեկատվական կենտրոնին, եկեք մենք էլ պարզենք, թե ինչ կարող են այստեղ գտնել Դիլիջան այցելող զբոսաշրջիկները։ Ուրեմն այս կենտրոնում Դիլիջան կամ Տավուշի մարզ այցելած բոլոր զբոսաշրջիկները կարող են վերցնել քարտեզներ, որպեսզի տարածքում ճիշտ կողմնորոշվեն, կարող են օգտվել նաև հեծանիվների վարձույթից, գնել հետաքրքիր զարդեր, որոնք պատրաստված են տեղի կանանց կողմից, բոլորը կարող են վարձակալել պարագաներ, վրաններ, ինչպես նաև ստանալ իրենց անհրաժեշտ տեղեկատվությունը։ Հիմա մոտենանք աշխատակցին ու ավելի մանրամասն իմանանք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Կասեք, միջինացված հաշվարկներով քանի այցելու եք ունենում տարվա ընթացքում։ 2019 թվականին ունեցել ենք մոտ 5000 այցելու։ Իհարկե դա միայն մեր կենտրոն այցելած զբոսաշրջիկներն, բնականաբար Դիլիջանում եղել են ավելի շատ։ Շատ լավ, իսկ հիմնականում ո՞ր երկրներից են։ Հիմնականում Գերմանիայից են մեծ մասամբ զբոսաշրջիկները, քանի որ իրենք են ավելի շատ հայքինգով հետաքրքրված եւ Դիլիջանում ավելի շատ տարածված է հայքինգը։ Իսկ այլ երկրներից։ Ուրիշ երկրներից Իսպանիայից, Ֆրանսիայից են նույնպես շատ գալիս, Լեհաստանից նույնպես։ Մի խոսքով եվրոպական երկրներից հիմնականում։ Շնորհակալություն։ Այսօրվա մեր վերջին կանգառը Դիլիջանի արվեստների ու արհեստների կենտրոնն է, որը նույնպես կառուցվել է Եվրոպական միության աջակցությամբ։ Այս կենտրոնի ստեղծումը խթանելու է համանքի զարգացմանն ու նպաստելու նոր աշխատատեղերի ստեղծմանը։ Դիլիջանի եւ հարակից գյուղերի, մասնավորապես Գոշ, Հաղարծին եւ Թեղուտ գյուղերի բնակիչները այսուհետ հնարավորություն ունեն զարգացնելու իրենց ձեռքի շնորհքը, նոր հմտություններ ձեռք բերելու եւ դրանովից եկամուտ ստանալու։ Այստեղ շուրջ 250 բնակից զբաղվում է խեցեգործությամբ, հորագրությամբ, գորգագործությամբ, կարուձևով եւ այլ արհեստներով ու արվեստներով։ ԵՄ-ի դեսպան Անդրեա Վիկտորինը նույնպես շրջայց ունեցավ այս կենտրոնում եւ ծանոթացավ տեղացիների ձեռագործ ստեղծագործություններին։ Dear ambassador, I have a question for you. Did you like Dilijan? Yes, very much. And do you think it can become a popular tourist destination for Europeans? So you have the mountains, you have the beautiful landscape, you have the potential. I think we are cooperating on this, and yes, I'm definitely Thank you. believing. Դե ինչ, շարունակեք հետևել EU Armenia YouTube-յան ալիքին
քանի որ ես բացահայտելու եմ նորանոր ծրագրեր, միգուցե ես ձեր ամայնքում, քաղաքում կամ գյուղում կհանդիպենք։